Բերդակ թագավոր։ Ժամանակով մի թագավոր կար։ Այդ թագավորին մի տղա ուներ, անը մը Բերդակ։ Արիտես այդ տղեն հասակը հասավ, հեր ուզեց պսակի։ Տղին ասեց. Այ որդի, միտք ունեմ քեզ պսակեմ, համա դու դրությունից տեղյակ չես, աշխարհ դուրս չես եկել, որ այդպես աղրկ եմ գնավակիլ, վազրի սադրաղամի տղեքը, նրանց հետ ձինս տեք, գնացեք մանգալու։ Տղեն ասեց. Շատ լավ ես ասում։ Կանչեցին սադրաղամի, վաքիլ, վազրի տղերքը, նի Էլանդիանը գնացին մանգալու։ Օրը մի կողմի վրա, առաջին օրը արևելյան կողմ գնացին, երկրորդ օրը հարավային կողմը գնացին, չորրորդ օրը հյուսիսային կողմը գնացին, ժամանակը շատ մանեկան դեսդեն, բեզարեցին, մի հախպրի վրա վեր եկան, հացկերան, ջուր խմեցին, հովացան, թե քնկան ու քնեցին։ Համա էս թագավորի որդու քունը չտարավ։ Ընկերները, որ քնեցին, ինքը վեկացավ, մի լավ ձին պտտեց էս կողմը, այն կողմը, մի լավ սարի գլուխը մտիկ տվուց այն դհի դաշտը։ Դե հավ շա չադրներ էլիատ։ Ավանելու ժամանակը ավն եկավ աղաքը, ավի քամակն ընկավ, հետ ածեց, գնացնի մտավ էդ էլիատի մեջը։ Դե հավ որ շատ մարդիկ թոփ հելած են միտեղ, հարցրուց նրանց, թե «Էդ ի՞նչ մարդիկ են թոփելը տեղ»։ Ասեցին. «Էս թագավորի աղջիկը տալիս են մարդի, ուզընկանա եկել»։ «Ուզընկանը ո՞նց հա ուզում»՝ հարցրեց տղեն։ Ասում են. «Աղջիկը առաջին մի սինիկա, սինու մեջ մի խնձոր, այն ուզընկանը թե կարացավ այն խնձորին նետով տալ, այն վախտը այդ աղջիկը նրանն է, թե չէ նրանը չի»։ Շատերը տենց գալիս են, չեն բաշարում, դատարկ եթում են։ Էս թագավորի տղեն ասեց. «Ետեք, տենամ ես կարամ տալ»։ Ետ քաշվեցին, աղջկա պատկերը տղին երևաց, տղեն ուշաթափելավ ընկավ գետնին, ջուր բերին, ածեցին վրեն, տղեն ուշքի բերին, տղեն վեկացավ, կանեց, նի լավ ձին, նետ առավ ձեռը, մտիկ արեց աղջիկա հառաչի խնձորին, նետով տալու հետ խնձորը թռավ, դիպավ աղջիկա դորշին։ Աղջիկը ընդեղ ձեն տվուց ասեց. «Գնա տղա, ով որ քու կոճակները դուս ածի ու մեր ածի, նրան առնես»։ Այդ տղեն թողուց եկավ, այն հախպրի վրեն ինչ վեր են ընկել, տե հա որ հնգերները չկան, դու մի ասիլ հնգերները վեր են կացել, տե հել թագավորի տղեն իրանց կշտին չի ընկել, են ման են գալի։ Էս տղեն տե հա որ տղեք հսարմն են ման գալի, կանչեց. «Եկեք, եկեք»։ Եկան, կուշտը դրան ղնամի շարեցին։ «Այ քո տունը աստված շինի, առանց մեզ հուր իր գնացել, մենք մեռանք քեզ ման գալով ախր»։ Դե ասումա իմ քունը չտարավ, ասեցի. «Նիլն եմ, ըստեղ արենք մի քիչ մանգամ»։ Մանգալած ժամանակը Նիլլա սարի գլուխը տեհա, որ «Էնդիհը էլիատ շեկլիկա»։ Ավն ընկավ հառաչս, դրա քամակից ննկա, գնացի նի մտա էդ էլիատի մեջը։ Դե հա մի բոլուկ մարդիկ թոփելած են, հարցրի դրանց. «Էդ ինչ բանա»։ Դրանք ինձ ասեցին թագավորի աղջիկնա, ուզողա եկել։ Ետո էլ ասեցին, թե «Էդ ո՞նց են ուզում»։ Ասեցին. «Թագավորի աղջիկա հառաչը մի սինիկա դրած, մի հատ խնձոր միջին, ինչ մարդ եկավ ուզնկան, թե են սինու միջի խնձորին նետով տվուց, էն աղջիկը նրանն է»։ Թե չկարացավ, դարտակել կետա։ Ես ասեցի, թե «Ետեք տենամ ես կարամ տալ»։ Այդ մարդիկը ետ քաշվեցին, այդ աղջկա երեսը տենալուն պես հուշկս գլխիցս գնաց, ետո եկա թոփելան ինձ վրա, ջուր ածեցին, հուշկի բերին, վեյ կացա, կայնեցի, նի լածին, նետը սարա ձեռս, մտիկարի խնձորին, նետով տալուն պես առավ խնձորին, խնձորը դիպավ աղջկա դոշին, աղջիկը ձեն տվուց, «Գնա»՝ ասեց, «տղա, քետ ենամ, ով քու կոճակները դուս ածի, մեր ածի, նրան արժանի իլնես»։ Բաց թողացի էկը աղբրտինք, նորը դիանց քշեցին էկան պալատը։ Էդ ձին բաց թողուց նի մտավ պալատը, հնգորդանցը բաց թողուց նի մտավ իրա օթախը, ոչ խոսալ, ոչ ասիլ, ոչ էլ հաց ուտիլ, հենց տենց մնաց։ Հերը մերը հաց խրկեցին, ետ խրկեց, ինչ որ իրենք պետք էր խրկեցին, ետ խրկեց,
բանի ձեր չտվուց։ Հերը մերը մնացին շիվարած, թե էս ինչ տղեն խի պտի սենց հլնի։ Հերը մորն ասեց, այ կնիկ, քու տղենա, բալքի մի խոստովանանք զրից ունի, ինձ չի ասեմ, բալքի քեզ ասի, գնա խոսացրու, տենանք ինչը ասեմ այդ տղեն։ Մերը գնաց խոսացրուց, բան չխոսաց, հերը գնաց խոսացրուց, էլ բան չխոսաց, եկան մարդ ու կնիկ մասլահատարին, կանչեցին հիրա հնգորտանցը, բալքի նրանք էթան խոսացնեն։ Կանչեցին հնգորտանցը, գնացին տղին խոսացրին, մտքի մեջ հանգել, իրան փչած նմատենանք, ինչ ա դրա միտքը, ինչ ա ուզում կատարենք։ Տղերքը գնացին խոսացրեցին, բան չխոսաց, էս տղեկը ետ դարան դրան ղնամի շարին, դու թագավորի որդի մենակ տղա, մարդ պակաս չի, մի ցավ չունես, դու ինչ ասես ուրքու հերդ կատարի ոչ, թե հորդ ասեմ չես մեզ ասա, մենք կեթանք հորդ կասենք ինչ որ ուզը մեզ ասա։ Տղեն վեկալավ ասեց, մի բան էլ չեմ ուզում, մի տեղ մի աղջիկ եմ տեղել, էս մեր ման եկած սարերի քամակմնա, էն աղջիկն եմ ուզում, թե կուզի իրան տղեն եմ, թե չի ուզի սենց պտի փչանամ էթամ։ Եկան ետ ասեցին իրա հորը, հերը կանչեց մորը ասեց, այ կնիկ, մեր տղեն ըդգամ ինչ միտք անեմ կնիկ ա ուզեմ։ Մերը վեկալավ հորը ասեց, բա ինչ ես ասեմ այ մարդ, այ կնիկ, ինչ պտի ասեմ, ես ունեմ մի տղա, էլ ուրի ժառանգ չունեմ, նա ուզենա հարսանիք լինի, ես ասեմ ոչ, բա կարամ։ Էդ թագավորն էր, թոփարուց իրա սինոթականներին ասեց, գիտեք, ինչի համար եմ թոփարել ձեզ, որ իմ տղեն միտք ունի պսակվելու, ում աղջիկն եք հարմար տենամ, էթանք ուզենք։ Ասեցին, է, թագավոր, մեր ասելով չի լինի, տղին հարցնենք, տենանք ում աղջիկն ա ուզում։ Գնացին տղին հարցրին, տղեն ասեց, մեր էս սարի այն դիհը մի աղջիկ եմ տեղել, այն աղջիկն եմ ուզում, ումը կլնի, կլնի, թե նախրչու, թե թագավորի, ինձ ղաբուլա։ Եկան ասեցին թագավորին, թագավորն ասեց, դե գնացեք, էդ ասաց աղջիկը ուզեք ու բերեք։ Վեկացան գնացին, գնացին հարցնելով քթան, որ այսինչ թագավորի աղջիկն ա։ Գնացին թագավորի տանը վերեկան, ասեցին, խոսացին ու ուզեցին էդ աղջիկը, եկան իրան թադարեկը քաշեցին, գնացին պսակեցին, առան եկան տղի հոր տունը։ Օխտ նոր օխտը կշերկերան, խմեցին, ուրախացան, օխ նորից ետը հարսանիքը վերջացավ, տարան մի օթախ, որ էս տղեն ու աղջիկը իրար կշտի քնեն, էն քնելու վախտը տղեն թուրը հանեց, աղջիկը ու իրա արանքը դրեց, թե կնկան քնեցին, ըտենց քաշեց մի շապատ, մի ամիս, մի տարի, աղջիկը նեղացավ, իմ հերս ինչ բան բռնեց, ես աղջիկ, էս աղջիկ, էլ սա իմ ինչի սա պետքը։ Վեկացավ, գրեց իրա հորը, այ հեր, էս ինչ բան բռնեցիր դու ինձ վրա, սա էլ աղջիկ, ես էլ աղջիկ, ինձ քցեցիր կրակի մեջ, բահը մի ես ինչ անեմ։ Հերը կարդաց թուղթը, կանչեց մորը, ասեց, այ կնիկ, մեր աղջիկը գիրա գրել ինձ, թե էս տղեն աղջիկ, ես աղջիկ, իմ ինչի սա պետք, սենց ա գրել, բա ինչ անենք։ Կնիկն ասեց, այ մարդ, որը տենց ա, բերենք մեզ խոնախ, փորձենք, բալքի մեր աղջիկը ցուտա խոսեմ։ Թագավորն ասեց, շատ լավ ես ասում այ կնիկ։ Վեկալավ թագավորը գիր գրեց հիրա խնամի թագավորի վրեն, թե իմ փեսեն էլ, իմ աղջիկն էլ, ղրգի իմ տունս խոնախ։ Վեկացավ այդ թագավորը իրա հարսն էլ, իրա տղեն էլ, ղրգեց իրա խնամու տունը։ Եկանտի թագավորը վեկալավ, կնկան ասեց, կնիկ, մի կերպով փորձ առ, տենանք սուտա, թե ղորթ էդ բանը։ Փորձ առավ, տեհա, որ դրուստա, աղջկա ասաց նա։ Բա ասեց, ինչ անենք, կանչեց, խրկենք դևստուն, ուրիշ ճար չկա։ Օրերի մի օրը թագավորը նստեց իրա փեսի հետ, հացեր ուտում, շատ ախ ու վախ արեց, փեսեն հարցրեց, թե հայրիկ, ինչ շատ ախ ես քաշեմ, ասեց, որդի, ահ չքաշեմ, ինչ անեմ, դևստունի թագավորից ինձ վրա թուղթ ա եկել, որ կրվենք պտի, ես էլ կարամ չեմ, ըտրա համար ախ եմ քաշեմ։
Տղեն ասեց. «Սկի, ախ մի քաշի, թե դու կարալ չես, ես կարամ»։ Որդի ասեց. «Նա դևստունի թագավորնա, ոնց կարաս նրա հետ կռվիլ»։ Ասեց. «Քու ընչիդ պետքնա, դու իրավունք տուր, ես կարամ, կկռվեմ»։ Թագավորը իրավունք տվուց դրան, էս տղեն էլ նի էլ ավդին, նետը գցեց քամակը, կանչեց աստված ու գնաց, դե աստված նրան բարի ճանապարտա թողեթա։ Թագավորը թագուհին մասլահատարին, թե տա էտա գնացել ա, էտ էլ չի գալ, մեր աղջիկը հմի ում տանք, բերին տվին վազրի տղին, հարսանիքնարին մի օթաղ տվին, որ էթան մի տեղ քնեն, որ գնացին տղեն թե շորերը հանեց, նի մտավ տեղը, աղջիկը միտք էր անում, դե սուդեն էր ընկնում։ Տղեն ասեց. «Թագավորի աղջիկ, դե արի քնենք, էլ քանի դե սուդեն ընկնես»։ Աղջիկն ասեց. «Ես ղայտա ունեմ, պտի էթամ դուրը, էթամ գամ, նոր նի մտնեմ տեղս»։ Այդ աղջիկը գնաց դուրը, այդ տղեն տեղի միջին դե շուրեկավ, դե շուրեկավ, մտիկ տվուց տեղա, որ էն պուճախիցը մուկը դուրս եկավ, գնաց էն պուճախը, դա տեղիցը վեկացավ, գնաց դռան տակիցը ավիլը բերուց, հենց որ մուկը դուրս եկավ, որ գնար պտեր էն պուճախը, ավլով տվուց սպանեց, ընչանք աղջիկա գալը իրեքը սպանեց, վեկացավ սինին վեբերուց պատիցը, իրեքն էլ դրուց էն սինու մեջը, դրուց խրախը։ Թագավորի աղջիկը նեքս եկավ, տղեն ասեց. «Հարի, հարի, տես էս ինչ բան եմ սպանել, իրեք հատ ճանավար եմ սպանել»։ Աղջիկն ասեց. «Բա խի ես դրել էս սինու մեջը»։ «Այ քո տուն աստված շինի, սրանք ահագին ճանավարներ են, սրանք որ տանենք հորդ շանց տանք, մենց պարգև կունենանք»։ Աղջիկն ասեց. «Ամոթ, ամոթ, դա արդեն քցի»։ Տղեն ասեց. «Չէ, չէ, ես կտանեմ թագավորին շանց կտամ»։ Աղջիկը գնաց դուրը, ասեց. «Այ հայ, էն թավուր մարդը ես կորցնեմ, սրա քամակը էթամ, իրեք մուկա սպանե, իրեք ճանավար աշինամ, ես պտի էթամ նրան կթնեմ, սարում նլնի, քարում նլնի, քոլում նլնի, ուզմա սպանվեմ, ուզմա սաղմնամ»։ Աղջիկը ըտիան գնաց, նի մտավ մեհտարախանեն, էս գլխիցը ձիանոնցը մտիկ տալով գնաց ընչար պուճախը, ձերը տալուն մի ձիելա տատանամիս չելավ, գնաց պուճախըմը մի սև ցիկար, արարստանուցին, էն ձին լավ է լավ իրա համար, բերուց էդ ձին թամքեց, մեհտարի շորերը հակավ, մզրախն առավ ձերը, ձին դռնիցը դուս քաշեց, նի լավ ձին ու քշեց ճամփեն, կանչեց աստված ու գնաց, էդ տղեն թող իրա տեղի մեջը մնա»։ Այդ օղլուշաղը գնաց, աստված գիտա, թե ինչ դամ ճամփա գնաց, գնաց նի մտավ դևստունի երկիրը, տեհա որ մարդ մաղատ չկա, մտիկ տվուց դևստունի թագավորի պալատին, քշեց դբա պալատը, արի տես, որ էս տղեն դևստունը վերջացրելա բոլորը, թե էկ, թե որդ կտրելա, մենակ մնացելա ինքը միջին, արնի մեջը ինքը ձին շաղախված եկավ, վեր եկավ չար հավուզի վրա, որ լվացվի, ձիուն լողացնի, մնել մտիկ տվուց դպա դարբազին, տեհավ մի մարդ հագալի, «Այ ջանեմ», ասեց, «ես դևստունը վերջացրել եմ, էլ մարդ չկա, էս ինչ մարդ պտի ըլնի, գալիսա դպա ինձ, վայ թե», ասեց, «սրանից ինձ վնաս կա»։ Էլ էդ նետը գցեց քամակը, նի լավ ձին քշեց դպա էդ մարդը, մխելի գնաց մոտեցավ, հրեհա իրա կնիկը, ասեց. «Այ աղջի, դու ո՞նց ստեղ»։ Ասեց. «Որտեղ դու, ես էլ ընդի, ապրենք միասին, մեռնենք միասին»։ Ձիուցը վեր եկավ, գնացին չար հավուզի կողքը նստեցին, աղջիկը տեհա, որ տղեն առնոտ, ձին առնոտ, թամքը առնոտա, ասեց. «Տղա, դու նստի դինջացի, բեզարած ես, ես ձիու թամքը կլվանամ, կթամազացնեմ»։
Տղեն նստեց, աղջիկը ձիանը լված, տարավ կապեց գոմը, խոտը դրուց առաջը, եկավ թամքերը լված, դրուց արևի դեմը։ Գնաց վիրևիցը բերուց, մի թեշ սապոն, սանդր, պղինձ, բերուց, օջախարուց, ջուրը տակացրուց, ասեց, դե տղա, շորերդ հանա լվանա։ Ինքը գնաց տղի կոճակները դուսացեց, շորերը հանեց, տարավ, լված, փռեց։ Ասեց տղա, դե հարի քեզ էլ լողացնեմ, տղեն ասեց, դե որը տենց ա, հարի հառաչը դու լեղացի, ետո ես։ Աղջիկն ասեց, չէ, հառաչը դու լեղացի։ Տղեն աղջիկա խոսքը չկոտրեց, ինքը լեղացավ, ասեց, աղջի, հարի հմի էլ դու լեղացի։ Աղջիկը շորերը հանեց, մտավ թեշտը, տղեն սկսեց լեղացնիլ, լեղացրեց, գլուխը սանդրեց, էն սանդրելու վախտը մազերիցը ճախկուտ դուս եկավ, էն ճախկուտը տղեն փաթաթեց մատին, հանեց, գցեց չար հավուզը։ Ետո դուս եկան, շորերը հական, հակնելու վախտը աղջիկը տղի չափրածները մեր գցեց, տղեն էլ հակցրուց աղջիկա շորերը։ Մի էլան վիրև, իրենց համար հաց պատրաստեցին, նստեցին, կերան։ Բեկացան մանեկան, մտիկ տվին դես ու դեն, ընչանք եկավ իրիկվա քնելու վախտը։ Աղջիկը տեղը գցեց, էր կսով նի մտան մի տեղի մեջ, աղջիկը ձեռը մեկնեց էս տղին, տղեն բեկալավ ասեց, ժամանակով ես մի աղջիկ տեհա, նրա ուզող տղեն պտի նրա հառաջի խնձորին նետով տար, որ ուզեր, շատ տղեր քինեկել չէին կարացել, ես տվեցի նրա հառաջի խնձորին, այդ աղջիկը ձեն տվուց ասեց, գնա տղա, քետենամ, քու չափրաստներդ ով որ դուսացին նրան արժանի ելնես, կասես, այն աղջիկը դու կլնես։ Աղջիկն ասեց, ինձ էլ մի տղա պատահեց, իմ հառաջի խնձորին որ տվուց, ես ձեն տվի ասեցի, գնա տղա, ով որ քու չափրածների դուրսացի, մերացի, նրան արժանի ելնես, կասես, այն տղեն դու ուլես։ Տղեն ասեց, այն եմ, որ ես եմ, այն աղջիկն էլ դու ես, այսօր դու իմ կոճակները դուրսացեցիր, մերացեցիր, դու իմն ես, ես քունը։ Ճիտարին քնեցին, էլ տղեն թուրը հանեց, ոչ դնի իրենց արանքը։ Ստեղ սկսեցին ապրիլ, տղեն կեթար ավ կբերեր, աղջիկը կեփ էր, կուտեին։ Օրերի մի օրը աղջիկը տղին հարցրուց, այ տղա ասեց, իմ գլուխս որ սանդրեցիր, սանդրի դուրս եկած թուխ կուճը ինչ արիր։ Ասեց, փաթաթեցի մատից, հանեցի, գցեցի չար հավուզը։ Աղջիկը վայ քաշեց, տղեն թե, խի ես վայ քաշեմ, բա ինչ անեմ, ասեց, ակուտունը շինվի, խի իր գցում ջուրը, նրանով մենք վնաս կքաշենք։ Տնաշեն, ասեց, եկա դևստունը ես փչացրել եմ, նրանով վնաս չեն քաշեմ, այն մի պուջուր թախկուճով պտի քաշենք։ Մնացին դրան գտի ապրելով, գանք խաբարը ումից տանք։ Այս թաղկուճը չար հավուզի բբովը ընգավ ծովը, այդ ծովը այդ թաղկուճը տանելով հանեց մի թագավորի չար հավուզում, այդ թագավորին էլ ուներ լավ ձիան, մեհտարներ։ Օրերի մի օրը մեհտարները ձիանը քաշեցին չար հավուզի վրա, որ ջրեն, ձիանոնց նաշկն առավեց ջրի տակի թաղկուճին, որ աստղի պես պսպղմ էր, ձիանը հուշտելան էլ ջուր չխմեցին։ Մի շապատ քաշեց, թագավորի տղեն նի մտավ մեհտար խանեն, տեհա, որ ձիանը վեր են դիպել, մեհտարներին դուս արուց ասեց, ըստուց ետը ես պտի պահեմ ձիանը։ Եկավ ձիանը ջրելու ժամանակը, քաշեց ձիանը չար հավուզի վրին, տեհավ, ֆրտացին, ետ քաշվեցին, չխմեցին։ Դա ձիանը բաց թողուց, մտիկ առուց չար հավուզին, տեհավ մի բան աստղի պես պեծինա տալի հավուզի տակին, ասեց, կա չկա սրանիցա, էս ինչ բան պտի ելնի։ Գրգեց քաղաքիցը, լեղ որ բերեց, ասեց, ինչ եք ուզում, որ այդ հավուզի պսպղացող բանը հանեք։ Ինչ որ հիրանց հախներ առան, նի մտան այդ հավուզի տակից պսպղացող բանը հանեցին, տվեցին թագավորի տղին։ Թագավորի տղեն մեհտարներին էլ էդ կանչեց, ասեց, տարեք ձիանը, դուք պահեցեք, էլ հուշ չեն ըլնի։
Դղեն վեկալավ այդ պսպղող բանը մտի կարուց տեղավ ոսկի ծամա։ Դրուց թղթի մեջ դրուց ճեպը եկավ տուն։ Լուր ու մունջ նստեց, խոսեցնելուց չխոսած, բան չասեց, հերը մերը կբան յախեն։ Այ որդի ասեցին, քեզ ինչ պատահեց, այդ ինչ մտածության մեջ ես ընկել։ Տղեն վեկալավ ասեց, ուրիշ միտք չունեմ, հանեց ճիպիցը էն ոսկ է ծամը շանց տվուց, իմ մտածություն նեսը ասեց, ըստու տիրունչը ուզում եմ ձեզանից, որ դիելի պտի բերեք։ Հերնումերը մնացին շիվարած, սրատերը պտի դևստանումը լի, դևստուննով կարա այդ հալվոր բերի։ Թագավորներ ջար քցեց իր երկիրը, թե եկեք տենանք, ով կարա այս ծամի տերը բերի, ինչ ուզի կտամ, ոչ մի մարդ էլ իր աշլինքը առավ ոչ։ Մի պառավ կնիկ եկավ, կաննեց դրա հառաչը։ Թագավորն ապրած կենը ասեց, ես կբերեմ։ Դե, ասեց թագավորը, նանի, բեր, ինչ ուզես կտամ։ Պառավն ասեց, թագավոր, ես ես խոսում եմ համա պտի տղի տանեմ հետս։ Դե, ասես թագավորը, որը տենց հա, տղին խոսացնենք, տենանք ինչ հա ասեմ, տղին հարցրին ասեց, դվոր տանի, ես կեթամ։ Դե, ասեց պարավը, ինձ հմար մի նավ շինել դուր։ Շինիլ տվուց պարավը կնկանը իրա տղեն էլ, իրա պատրաստությունն էլ հետը, պարավն էլ նստեց նավը, տղի հետ գնաց, շատ գնաց, քիչ գնաց, դուս եկավ դևստուն։ Այդ նավը ծովի գրաթին թողուց, այդ տղեն էլ հետը, ասեց տղա, ընգամ կմնաս, ընչանք ես կամ։ Պարավը վեկացավ ու գնաց ընչար դևստունի թագավորի ամարատի տակը։ Ամարատիցը մի ակուշկա մտիկ էր անում ծովին, դրա տակին վերընկավ, ցեներ տալի։ Խանամ, անճարեմ, խանամ, անթամալույց եմ, խանամ, խղճացեք ինձ։ Մի օր այս թագավորի աղջիկը բերուց ջուր վերածեց ակուշկովը, տեղավ մի պառավ կնգա ձենա գալի, բանի տեղ չդրուց, այդ պառավը պտտվելով գնաց դարպազեն քթավ, մնաց ըտե նստած։ Իրիկունը թագավորի տղեն որ եկավ, ընկավ դրա ոտը։ Աղա ջան, ասեց, խեղճ եմ, հիվանդ եմ, խղճացեք։ Թագավորի տղեն դրա ասածը բանի տեղ չդրուց, անցկացավ գնաց տուն։ Իրան կնգանը վեր կացրեց։ Թագավորի աղջիկ ասեց, գալիս, դարպզի դրանը մի պառավ կնիկ կար, լաց էր ըլնամ, մեղ կտմեր, սիրտս շատ կսկծած նրա համար, ինչ կլնի, նրա համար մխելի հաց տանես ուտի։ Կնիկը վեկալավ, մարդին ասեց, դե թող կորչի, նրանից մեզ վնաս կգա, երես մի տալ։ Այ տնաշեն, ասեց, նա ինչ բանա, որ նրանից մեզ վնաս գա, կլնի որ նա մեզ հարկավորվի, հաց ուտացնենք, պահենք, մեզ ծառայություն կանի։ Կնիկը չլսեց, թագավորի տղեն հաց բան վեկալավ, տարավ տվուց այդ պառավին կերավ։ Հեքսի օրը շրեց պառավը, եկավ նադիրվանը սրբեց, հաս սրբեց, էն հեքսի օրը բալկոնը սրբեց, ջուր բերուց, թագավորի տղեն կնկան ասեց, դե հար, որ ասեցի պահենք, մեզ պետքը կգա։ Դե թագավորի տղեն էր, ասեց, նանի, էլ դրսևը մնալ մի, հարինեք սև օթախը։ Այդ պառավը գնաց օթախը, դրանց համար ավիլարուց, տեղ գցեց, օջախարուց, մի նոր, հինգ օր, տասն օր։ Տասն օրից ետը թագավորի աղջկանն ասեց, ափսոս, որ մի քշերվա քեֆ ունես։ Թագավորի աղջիկն ասեց, ինչ անենք նանի, աստված մեզ ըսենց հա կամեցել։ Մնաց հեքսի օրը էլ էտն ասեց, ափսոս, թագավորի աղջիկ, որ մի քշերվա քեֆ ունես։ Խոսեց, լավ նանի, որ չկա, ինչ անենք։ Պառավն ասեց, չէ, որդի, որ քո սիրտը ուզի, կլի։ Աղջիկն ասեց, շատ էլ որ էս հրոպեի սիրտս ուզմա, դևստունս ավիրված ա, մարդ չկա, մադատ չկա, որ դիան ըլնի։ Պառավն ասեց, որը լի կընդունես։ Աղջիկն ասեց, որը լնի խիչ եմ ընդունի։ Դե, ասեց, հարի ինձ խոսքը տուր, ես որդիան ըլի բերեմ։ Աղջիկն ասեց, խոսք եմ տալի, բեր։ Պառավն էլ բաց թողուց ու գնաց ծովի գրախը, հը, ասեց, տղա, նավիցը դուս հարի։
առավ տղին բերուց ամարատ։ Թագավորի աղջիկը տեհավ մի լավ պատկերքով տղա սիրտը կպավ։ Ցերեկը նրա հետ էր անցկացնում քշերը իրա մարդու։ Մի քշեր իրան մարդի հետ քնած վախտը մարդը զարթ նմատ է նմա, որ իրա կնիկը քամակն իրան արել, երեսը շուռ ատվել են դիհը, ձենա տալիս ասում է. «Է, թագավորի աղջիկ, այդ ինչ բան է, երեսը չուրես տվել են դիհը, քամակդ ինձ ես արել»։ «Բա ինչ անեմ», ասեց աղջիկը, «մի կողքի հո ընչարլիս քնիլ չի լինի, այս կողքս թմրեց դարա այն կողքիս»։ Հեքսի քշերը տեհա, որ էլետ հերեսը շուռ ատվել են դիհը, քամակը հիրան արել։ «Հա, թագավորի աղջիկ, ըսոր ինչ պատահեց»։ «Սխալվել եմ, ներողություն», ասեց աղջիկը։ Եկավ հեքսի օրը, էլ է տեհավ, հերեսը շուռ ատվել են դիհը, քամակը իրան արել, էլ չխոսած ոչ թագավորի տղեն, ասեց. «Հա, ստեղ մի բան կա»։ Առավոտ քշերով եկալավ, նետը գցեց քամակն ու գնաց։ Ամարաթի դեմդեմիցը ծորի են դիհը մի հախպուր կար, վրին էլ մի մեծ ծառ, որքանի մարդ մտնի այդ ծառի մեջ, հեչ մարդ չի մնա։ Մի լավ ծառին մտիկ տվուց իրա ամարաթը տեհավ, որ մի լավ տղա, մեկ էլ իրա կնիկը, մին էլ են պարավ կնիկը, իրար հետ մանին գալի, թագավորի աղջկան առել են իրանց մեջ տեղը։ Մնաց շվարած։ Միտքերանը իրա մտքի հետ էր, տեհավ, որ մի դավրի շեկավ հախպրի վրին վեր եկավ։ Իրան քաշկուլը դրեց գետնին, խուրջինը ուսից վեբերուց, խուրջինի միջից հաց հանեց, փռեց, ծոցիցը մի խնձոր հանեց, տվուց բացարուց, միջիցը հանեց մի նազանի օղլուշաղ դրուց կուշտը, նստեցին հաց կերան։ Կերան պրծան, դավրիշն ասեց. «Կնի, քունը ստանամ, նստի գլուխս դնեմ ծնկանդ, քնեմ դինջանամ, վեկենամ եթանք»։ Դավրշի կնիկը նստեց, դավրշի ծնկանը քնեց, որ քնեց կնիկը խուրջինը մոտեցրուց, դավրշի գլուխը վեկալավ դրուց խուրջինի վրա, ինքը նստեց, հացը բացարուց, ձեռը տարավ ծոցիցը մի խնձոր հանեց, տվուց բացարեց, միջիցը հանեց մի սիրուն տղա, դրուց հացի ղրաղը հիրար հետ հաց կերան, հացը ուտելուց հետո դավրշի կնիկը էս տղի հետ քեֆարուց բրծավ, էդ տղին դրուց խնձուրի մեջը խփեց ու դրուց ծոցը, գնաց նստեց, դավրշի գլուխը վեկալավ դրուց ծնկանը, շատ քնեց, քիչ քնեց, դավրշի զարթնեց, զարթնելուց ետը հերեսը լված, հախպրումը չի բուխոշինեց, քաշեց կնկանը դրուց խնձորի մեջը, խփեց դրուց ծոցը, խուրջինը վեկալա, որ էթար թագավորի տղեն ծառիցը ձեն տվուց, «Էյ, դավրիշ, կանի»։ Դավրիշը շրշկլվեց. «Էս որ դիանա գալիս ես ձենը»։ Դես մտիկարեց, բան քթավ ոչ, ուզեց որ էթա էլե ձեն տվուց ծառիցը, «Դավրիշ, կանի, վեր եմ գալի»։ Դարվիշը վերևից մտի կարուց տեհավ մի թրանգա մարդ թաս արուց կանեց, ընչանք էդ մարդը վեր եկավ։ Դավրիշ ասեց. «Իմ ղոնախն ես, հար եթանք իմ տունը»։ Գցեց քամակը, տարավ իրա տուն, ասեց. «Պարավ, օջախարա հաց պատրաստա»։ Ասեց. «Այ որդի, էսօր ավ չես բերել, ինչ եփեմ»։ Ասեց. «Դե մի քաշովի եփա»։ Պարավը քաշովին եփեց, բրծավ, թագավորի տղեն ասեց. «Բեր սուփրեն փրի, օխտը հաց, օխտը բաժին կիրակուր բեր»։ Ասեց. «Մենք 3 ոգի ենք, մինել դավրիշը 4 էլխի ես օխտը բաժին ուզեմ»։ Ասեց. «Ես ասում եմ բեր, ուրեմն բեր»։ Պարավը օխտը հացը, օխտը բաժինը բերուց, սուփրի վրին դրուց ջերկով։ Թագավորի որդին ասեց. «Դավրիշ, կողքիդ ամանին մի տեր եմ ուզում քեզնից»։ Դավրիշն ասեց. «Ես մի ջան եմ, էլ մարդ որ դիան բերեմ»։ ասեց. «Գլուխդ կկտրեմ, պտի բերես»։ Դավրիշը տեհա, որ ճար չկա, ձեռը տարավ ծոցը, խնձորը հանեց, ձեռով տվեց, տապակարուց միջիցը հանեց մի օղլուշաղ դրուց իրա կողքի ամանի վրա։ Եդ դարավ դավրշի կնգան, ասեց. «Էդ կողքիդ ամանին քեզնից մի տեր եմ ուզում»։ Դավրշի կնիկն ասեց. «Ես որ դիան բերեմ»։ Ասեց. «Անկարելի է, գլուխդ կկտրեմ»։
տեհավ ճար չկա, դավրշի կնիկը ձեռը տարավ ծոցը, խնձորը հանեց, ձեռով տվուց, տապակարուց, միջից մի ջահ էլ տղա հանեց, դրուց են ամանի վրա։ Դավրիշը տեհավ, գլուխը կախքցեց, թագավորի տղեն ասեց, պարավ, էս թագավորի աղջիկա կշտի բաժին քեզանից մի տեր եմ ուզում։ Այ որդի, ասեց պարավը, դու գիտես, ես ինչ օրով եմ եկել ստե, ես քեզ որ դիանտեր բերեմ։ Պարավ ասեց, տենը մեզ ես թուրը, մի հետ կտամ խոսալ մի գնա բեր։ Պարավը գնաց, այն տղի կռնիցը բռնեց ու բերուց, այդ ամանի վրեն նստեցրուց։ Այդ տղեն, որ պարավը բերուց, դավրշի աչքը բանցրացրուց, մտիկարուց այն տղին, թագավորի աղջկանը, մտիկարուց հիրակնգանը, գլուխը տարավ բերուց։ Թագավորի տղեն ասեց, «Դավրիշ, ինձ ինչ շատ մտիկ ես անում, այդ տղեն իմ կնգա սիրողնա, այդ տղեն քու կնգա սիրողնա, դրանց իրավունքը տվի քեզ, դատի»։ Դավրիշն ասեց, թագավորի որդի, որ տվեցիր ինձ սրանց իրավունքը, ես էլ տվեցի քեզ, ոնց կդատես, դու դատի։ Թագավորի որդին վեկալավ ասեց, դավրշի կնիկ, դու հլա դավրշի կնիկնի շալակին մանածեց քեզ, բա դու ինչ թահր իսանիր, որ տղին էլ բերիր մարդի շլակին նիհանեցիր, այ տղա դու մեղ չունես, քեզ բերող ալ է, դու վեր գնա։ Այս տղեն վեկացավ գնաց, դարվրշի կնկան քաշեցին, մեյդան կտրտեցին։ Թագավորի տղեն դարձավ պարավին, պարավ ասեց, ինչ սիրտ ունեիր, այդ տղին բերեցիր իմ կնկանը շանց տվիր, տղա դու վեկաց գնա, դու մեղ չունես, մեղը պարավիննա, որ քեզ բերելա։ Տղեն վեկացավ ու յալլա թագավորի տղեն բերուց պարավին կտոր կտոր կտորեց։ Ետ դարավ հիրակնկանը, գնիկ ասեց, քեզ ինչ դատաստան անենք։ Աղջիկն ասեց, ես ինչ անեմ, այդ պարավը գլխից հանեց, ես քեզ չէի ասեմ, թե այդ պարավին հերես միտա, դրանից մեզ վնաս կհասնի, խիչը լսեցիր։ Տղեն ասեց, որը տենց ա, քու մեղքը բաշխելու ա։ Դե ասեց կնիկ, գիտես ինչ կա, մենք երկու ֆոքով ստեղ մնալով չենք կարա ապրիլ, հարի ասեց, ծանդր, թալանքը թեթև վեր ունենք, էթանք մեր վատանը։ Եկան ծանդրը թողացին, թեթևը վեկալան, ընկան ճամփա, գնացին հասան իրանց երկիրը։ Նրանք հասան հիրանց մուրազին, դուք էլ հասնեք ձեր մուրազին։ Երկնքիցը իրեք խնձոր վեր եկավ, մինն ասողին, մինը լսողին, մինն էլ հանկաճ դնողին։